փոխվում են ժամանակին համընթաց, փոխվում են նաև հոնքերի ձևերը։ Բնական է, որ անթերի հոնքեր ոչ բոլորին են տրված, և այստեղ օգնության են գալիս մասնագետները։ Մենք գտնվում ենք Արգինե Դավթյան էսթետիկ բժշկության կենտրոնում, և իմ զրուցակիցն է պերմանենտ մեյքափի մասնագետ Նատալիա Ժապարյանը։ Ողջույն, Նատալիա։ Ողջույն։ Նախ ցանկանայի զրուցել հոնքերի ժամանակակից տրենդերի մասին։ Ինչ հոնքեր են այժմ նորաձև։ Նախ եւ առաջ կուզենայի ասել, որ նորաձև համարվում է այն, ինչ ամենաշատը եւ առավել սազում է ձեր դիմագծերին։ Ինչ վերաբերվում է երկարատև մեյքափին, գրեթե կարելի ասել, որ պետք է հստակ նախընտրել դասական տեսքը, որովհետև դա ժամանակավոր չէ, դա երկարատև է, և ամեն անգամ մոդային հետևելով մենք չենք կարողանում ջնջել և նորից ինչ-որ նորաձև ինչ-որ մի բան անել։ Դրա համար դասականը միշտ ակտուալ է, միշտ գեղեցիկ է, և ամենակարևորը, որ սազի ձեր դիմագծերին և ձեր դեմքին։ Այնինչ այժմ ընդգրկեցինք, դա վերաբերվում է ձևին հոնքերի, հա, իսկ ինչ համարվում է տրենդային որպես տեխնիկա, նախ ընտրելի է վերջի մեկ տարվա ընթացքում փոշեդրումը։ Փոշեդրման շնորհիվ կարողանում ենք հաղորդել առավել խիտ հոնքեր, առավել ընդգծված հոնքեր, և այնպիսի էֆեկտ ենք ստանում, ինչպես որ սվենաներկով կկարողանայիք լցնել ձեր հոնքերը, կամ մատիտով մի փոքր, շատ բնական է դիտվում և շատ գեղեցիկ, շատ ընդգծված։ Եթե կինը ունի խնդիր հոնքերի ձևի կամ խտության հետ կապված, ինչ է առաջարկում մասնագետը այս դեպքում։ Առաջի հերթին գեղեցիկ գծագիրն է, սիմետրիկ, գեղեցիկ, որը որ կսասի հաճախորդին։ Երկրորդ հերթին երկու տեխնիկաներն էլ այս դեպքում, և միկրոբլեդինգը, և փոշեդրումը ակտուալ են։ Շատ բան կախված է, ինչ ունենք հիմքում, հա, ինչքան մաս կա տվյալ հաճախորդի հոնքերի հատվածում։ Եթե շատ քիչ են այդ մազերը, ինչ-որ մի հատվածում կա և մնացածը պոչիկները, ինչ-որ հիմնականում մենք այս վերջի տարիները հանդիպում ենք շատ հաճախ, պոչիկները բացակայում են կանանց մոտ, այդ դեպքում փոշեդրումն է ավելի ճիշտ աշխատում, որովհետև մենք կարողանում ենք ճիշտ ադգիծը ապահովել և խտությունը նաև ապահովել։ Եթե պարզապես նոսր են հոնքերը և պետք է իրենց ուղակի լրացնել մի քանի մազով, այդ դեպքում միկրոբլեդինգը շատ ավելի գեղեցիկ է աշխատում, լցնելով հենց այն հատվածները, որտեղ որ նոսր է հոնքը, որտեղ որ պակաս են այդ մազերը, և ֆորման չի լինում ավելի սիրուն, հա, իջած է կամ բարձր է, և այլն, այդ դեպքում միկրոբլեդինգն է ճիշտ։ Իսկ միկրոբլեդինգ պրոցեդուրան ինչ է իրենից ներկայացնում։ Միկրոբլեդինգը փոշեդրումից տարբերվում է երևի թե տեխնիկապես, որովհետև մենք հատիկ-հատիկ մազիկներ ենք նկարում, հա, սուր շատ գործիքով, մաշկը կտրելով, մազի նման հենց հատիկ-հատիկ մազեր ենք անում, տեղադրելով պերմանենտը մաշկի տակ ներկա, և ինքը շատ բնական էֆեկտ ունի, ոնց որ հենց ձեր մազիկները լինեն։ Իսկ փոշեդրումը դա մանր պիքսելներով է լցվում, տարբերվում է նաև այն հին տատուաժ կոչվածից իրա օդային լինելով, որովհետև մի կետ խփում է ապարատը, մի կետ չի խփում։ Դրա շնորհիվ մենք ավելի շատ օդ ենք ունենում հոնքերի տարածքում, և շատ օդային և նուրբ է ստացվում։ Միկրոբլեդինգ պրոցեդուրայից հետո ինչպես պետք է խնամել հոնքերը։ Այս շատ լավ հարց է, որովհետև 50% հաջողության գրավականը դա հետագա խնամքն է հաճախորդի։ Միկրոբլեդինգի դեպքում 7 օր է խնամքը, փոշեդրման տեխնիկայի ժամանակ 4 օր է։ Փափկացնող հատուկ մազեր ենք կսում, որպիսի այդ ընթացքում, քանի որ մեզ մոտ ձևավորվում է, այսպես ասած, կորոճկա, վերքային շերտ հոնքերի հատվածում, հաճախորդը պիտի փափկացնի այդ շերտը։ Այս սեզոնին վերաբերյալ նաև պիտի զգուշացնեմ, որ արևայրուկներից պիտի խուսափեն հաճախորդները, որովհետև պերմանենտից հետո մոտավորապես 14 օր գոնե, եթե չասեմ 21 օր, պարտադիր է արևից պաշտպանվել։ Իսկ ինչ հաճախականությամբ կարելի է կրկնել պրոցեդուրան։ Առաջին տարբերակից հետո, երբ մենք առաջին անգամ աշխատում ենք, տրվում է հնարավորություն հաճախորդին, եթե արված աշխատանքը ընդհանուր, հա, տատուաժը իրա համար լավ է, հավանել է, ուզում է պահպանել, այդ դեպքում մեկ ամիս հետո կարեկցիա է պրոցեդուրան պարտադիր է, որպեսզի ամրապնդվի մեր արած աշխատանքը, առավել կատարյալ դառնա, նաև խնամքի ընթացքում կարող են ինչ-որ դատարկ հատվածներ մնան, և այլն, մեկ ամիս հետո պարտադիր է կարեկցան, եթե չեն հավանում, ինքը 5-6 ամսվա ընթացքում գրեթե ջնջվում է և նույնիսկ հետքն էլ չի մնում։ Երկրորդ այդ կարեկցայից հետո հաճախորդը արդեն մեկ անգամ տարվա ընթացքում թարմացնում է։
Այսինքն ցանկության դեպքում կարելի է տարին մեկ փոխել, եւ գունային փոփոխություններ կատարվի եւ ֆորմայի փոփոխություններ կատարվի, ինքը շատ բացգույն է դառնում եւ կարելի է մի փոքր փոփոխել, քանի որ աչքերի զոնան ամենաշուտ ծերացող, իջնող եւ անընդհատ ընթացքում մենք ուզում ենք մեր հոնքերը եւ հայացքը ավելի բարձր լինի, ինքը իջնում է ժամանակի ընթացքում, ինչ որ մի ժամանակահատվածը մեկ կարելի է մի փոքր ուղղել իհարկե։ Իսկ կարելի է այս պրոցեդուրայից հետո հոնքերը ներկել ցանկության տեսքով, իհարկե, որովհետեւ մենք պիգմենտը, մեր գույնը տեղադրում ենք մաշկի տակ, վերևում գտնվող մազիկներին, եթե նույնիսկ ներկում ենք, մեր պիգմենտը չի վնասվում, իհարկե կարելի է ներկել։ Բոլորս էլ գիտենք, որ փոշեդրումը առհասարակ իրականացվում է ոչ միայն հոնքերին, այլ նաև շուրթերին, ցանկության դեպքում նույնիսկ հոպերի արանքներին, այո։ Այո։ Ցանկանային մի փոքր զրուցել այդ մասին, քանի որ հիմա ամառը եւ բոլորը, գրեթե բոլորը ցանկանում են գնալ լողավազան կամ ծովամյա, իհարկե շատ ակտուալ է շուրթերի փոշեդրումը, քանի որ ջրի հետ, հա, կոնտակտից հետո շատ կանայք ուզում են հենց այդպես առավոտյան արդեն հարդարված գնան իրենց ծովիկը կամ իրենց լողավազանը եւ գեղեցիկ լինեն, հարդարված լինեն։ Շուրթերը ես կարծում եմ, որ շատ գեղեցիկ է լինում, երբ մենք մի փոքր մեր բնական գույնից ավելի ակտիվ պիգմենտ ենք դնում։ Ես չեմ սիրում այդպիսի վառվռուն գույներ, ինչպես կարմիրն է կամ օրանջն է։ Ինքը երբ որ կատարվում է նատուրալ գույներով, ավելի բնական, ավելի գեղեցիկ է լինում։ Ուղղակի լինում են շատ գեղեցիկ ընդգծված ձեր շուրթերը, չեն լինում այն կոնտուր փոչված գծով, այլ ամբողջովին է ներսից լցվում գույնը, եւ դուք ուղղակի ընդգծված գեղեցիկ եւ մի փոքր ձեր պիգմենտից բնական ավելի ակտիվ գույն եք ունենում, ինչը որ շատ թարմություն է հաղորդում արտաքինին։ Հետաքրքիր է, իսկ որքան է պահպանվում շուրթերի էֆեկտը։ Պահպանությունը գրեթե նույնն է, եւ հոնքերը եւ շուրթերը։ Մեկ ամիս հետո կատարվում է կարեկցիան, երկրորդ աշխատանքը ամրապնդող, որից հետո տարի 1 կամ տարի 5 ամիսը մեկ թարմացվում է։ Լավ, եթե օրինակ հաճախորդը ուզում է հանել կամ փոխել, որքան ժամանակ կարող են սպասել, որպեսզի փոխի շուրթերի ձևը։ 1 տարի գոնե, իհարկե։ Մինչև ինքը գոնե կթեթևանա, մի քիչ գույնը կբացվի եւ արդեն կարողանանք ինչ-որ փոփոխություններ ներգրավենք ֆորմայի մեջ կամ գույնի մեջ, պիգմենտի, գոնե 1 տարի։ Ցանկանալի նաեւ ձեր խորհուրդները մեր կանաց։ Օրինակ, եթե կինը ցանկանում է փոխել հոնքերի ձևը, ինչի պետք է ուշադրություն դարձվի նախ եւ առաջ մասնագետին դիմելիս, որովհետեւ լինում են դեպքեր, երբ նայում ես նկարների, Photoshop արած նկարներ են, բայց գնում են արդյունքը սարսափելի։ Սարսափելի։ Շատ հաճախ եմ հանդիպում այդ տեսակի հաճախորդներին, որոնք շատ տարբեր հոնքերով են գալիս եւ ցանկություն ունեն դա ուղել։ Իհարկե ուղելը շատ ավելի դժվար է, քանի սկզբանե, որ դու գծագիր անես եւ գեղեցիկ աշխատես։ Նախ եւ առաջ անպայման այլ ձեր ասած Photoshop առած ֆոտոներին վիդեոներ նայեք։ Վիդեոներում այդքան շատ չեն կարողանում շտկել իրենց սխալ աշխատանքը։ Մաստերին ընտրելուց գոնե 1 կամ 2 հոգու արդեն արված գործը տեսնեք, հա, այսպես ռեալ նոր հավանությունը տակ տվյալ մասնագետի։ Երկրորդ շատ կարևոր, շատ եմ լսում էլի հաճախորդների մոտ, որ գիտեք, ես գնացի մասնագետ, ասեց, ես շատ լավ աչք ունեմ, շատ լավ չափը կարողանում եմ տալ, հայելի իտալու կարիքը չկա, անպայման գծագիրը անելուց հետո խնդրեք հայելի, վեր կացեք մի հատ, կանգնած վիճակում ձեզ նայեք, ձեր հոնքերը սիմետրիկ են, հավասար են, հավասար չեն, հավանում եք այդ ձևը, թե չեք հավանում, ձեր դեմքին դիմագծերին սազում է, թե չէ, նոր համաձայնվեք պրոցեդուրային, դա շատ կարևոր է։ Ցանկանալի անդրադառնալ նաև կոպերի հատվածին։ Շատերը ցանկանում են ունենալ գեղեցիկ, այն որ ասում ենք ստրելիչկաներ, հա, գծիկներ, սիրուն այդպիսի։ Ես խորհուրդ չեմ տալիս այն հասարակ պատճառով, որ աչքերի զոնան ամենաշուտ ճմրտվող, ամենաշուտ ծերացող, իջնող, դեֆորմացվող զոնան է համարվում։ 4-5 տարվա ընթացքում դուք ունենում եք այդ գեղեցիկ ստրելիչկաները, որից հետո իրենք եւ պիգմենտն են փոխում, քանի որ ինքը շատ ինտենսիվ տենց սև հագեցված պիգմենտով է արվում, ինքը հետագայում կանաչում է, կապտում է կամ մոխրագույն է դառնում, տգեղ գույն է դառնում։ Նաեւ այդ ճմրտված զոնան, հա, մաշկի տենց ոնց որ ալիքաձև ճիճուներ լինեն, եւ այդ զոնան չի կարելի լազերով հեռացնել, եւ դա միշտ մնում է կանանց վրա, ինչը որ շատ տգեղ է դիտվում։
իմ կողմից խորհուրդ կտամ, ավելի գեղեցիկ է լինում, երբ այդ թարթիչների արանքն ենք մենք լցնում, լրացնում, ինչի շնորհիվ եւ ավելի խիտ թարթիչների էֆեկտ ենք ունենում։ Գերադասել է այդ իսկ պատճառով լցնել ուղղակի այդ թարթիչների արանքը, ինքը գեղեցիկ տեղում, գեղեցիկ անկյունում ավարտվում է եւ այդտեղից մի փոքրիկ ինքնուրույն երկարացնել եւ ելի այդ գեղեցիկ ստրելիչկաները ստանալ, ինչը որ շատ ավելի ճիշտ է։ Իսկ այս պրոցեդուրան նախատեսված է միայն կանանց համար, որովհետև ներկայում էսթետիկ բժշկությունը նաև ծառայություններ է հատուցում նաև տղամարդկանց։ Եվ նկատել եմ, որ տղամարդիկ սկսել են հաճախել։ Այո, իհարկե, ես էլ ունեմ հաճախորդներ, ունեմ ալապեցիայով հիվանդ հաճախորդներ, երիտասարդ բավականին, որոնց մոտ ընդհանրապես հոնքեր չկան եւ մենք այդպես հատիկ-հատիկ գեղեցիկ նկարում ենք, որպեսզի դատարկ չլինի դեմքը։ Ունեմ հաճախորդներ տղամարդիկ, ում մոտ որ սպիացած ինչ որ դատարկ հատված է հոնքերի վրա, դա էլ շատ գեղեցիկ լցվում է, փակվում է։ Դե դրսում իհարկե շուրթերնել են անում տղամարդիկ, թարթիչների արանքներ են անում, մեզ մոտ դա ակտուալ չէ, մեզ մոտ հիմնականում հոնքերի հատվածն է։ Ցանկալի որ երբևէ դա ակտուալ չլինի։ Շնորհակալ եմ անչափ մանրամասն ներկայացնելու համար, միկրոբլենդինգի եւ տատուաժի բոլոր մանրամասները։ Փոխադարձ շնորհակալ եմ Նարինե ջան, հետաքրքիր զրույցի համար։ Սովորաբար քրոնիկ հիվանդությունների սրացման ժամանակահատված են համարվում գարուն և աշուն ժամանակաշրջանները, սակայն կան առողջական խնդիրներ, որոնք առանձնապես վախենում են շոկ եղանակից։ Այս խնդիրների մասին այսօր կզրուցենք Aeroflex վերականգնողական կենտրոնի հիմնադիր տնօրեն Արմինե Գրիգորյանի հետ։ Ողջույն Տիկին Գրիգորյան։ Բարևձեզ։ Սովորաբար ամառը համարվում է տարվա ամենաերանելի սեզոնը, երբ կարելի է լիարժեք վայելել կյանքը, հանգստանալ առօրյա հոգսերից։ Բայց արի ուտես, որ արևը միշտ չէ, որ դրական է անդրադառնում մեր օրգանիզմի վրա։ Ինչ է տեղի ունենում մեր օրգանիզմում ամռանը։ Ամռանը սովորաբար արյունը ավելի արագ է հոսում, թվում է, թե սիրտն ավելի արագ է հփում։ Այդ առումով շոկ եղանակին փոփոխում են տարբեր առողջական խնդիրներ, հատկապես սիրտամութային խնդիրներով մարդկանց մոտ։ Օրինակ, մարդիկ, ովքեր ձմռանը ընթացքում են ճնշում ունենում, ամռանը սկսում են առատ քրտնարտադրություն, որի հետևանքով նվազում է ճնշում։ Այսինքն, մարդը, ով քրոնիկ օգտագործում է այս կամ այն դեղահապ, պետք է զգուշ լինի, որովհետև ամռան ընթացքում հնարավոր է ճնշումը հակառակ դեղորայքի հետ մեկտեղ կտրուկ ընկնել, անկումներ ունենա։ Շոկ եղանակին բնականաբար ավելի դժվար է շնչում, սկսում է սրտի աշխատանքը փոփոխվել, արիթմիկ երևույթներ առաջանալ։ Նաև ամռան եղանակին, ինչպես նշեցի, մարդիկ, ովքեր հիպոտոնիկ են, ճնշումը մշտապես ավելի ցածր է, կարող է ավելի ընկնել։ Դա վերաբերում է ավելի հաճախ միջին տարիքին, ավելի մեծ տարիքին, ովքեր ունեն հետ ինֆարկտային կամ ինսուլտային ինչ-որ խնդիրներ։ Այնպես որ ուշադիր է լինում առաջին հերթին ամառային սրացումներին, հենց սիրտամոթային խնդիրներով հիվանդները։ Բայց նշեմ, որ ամռանը մենք հաճախ ունենում ենք պրոբլեմներ մաշկի հետ կապված, կարող են սրվել ալերգիկ ռեակցիաները, ինչպես նշեցի, քրտնարտադրությունն է ավելանում մարդկանց մոտ, ջրազրկում, այնպես որ պետք է ուշադիր լինեն, ինչ հեղուկներ են խմում, շատերը դիմում են գազավորված տարբեր ըմբելիքների։ Նշեմ, որ առավել օգտակար են այսօր համարվում իհարկե ճիշտ մաքուր օգտագործվող ջուրը, այդ դրա հետ կապված մեր կենտրոնում ենք բազմաթիվ փորձարկումներ են կատարել, թե ինչ ջուր օգտագործել, որպեսզի հագեցնես յուրաքանչյուր բջիջը եւ մաքրես բնական ճանապարհով տոքսիկացիան։ Ունենք հենց հիդրոթերապիայի տարբեր մեթոդներ։ Նաև նշենք, որ ամռանը, քանի որ սրվում են տարբեր աղիքային ինֆեկցիաներ, հատկապես վիրուսների տարբեր տեսակներ, այս օրերին զգալի խնդիրներ են առաջացել մարդկանց մոտ, մենք կարող ենք թունավորվել սննդից, հա, շոկ եղանակին արագ է փչանում, ջրից անգամ, նաև երեխաների մոտ են սրվում ցավոք, հետ վիրուսային այդ շրջաններ են տալիս, արտահայտվում է կամ գազավորմամբ, կամ լուծերով, հա, քրոնիկ ինչ-որ պրոբլեմներ են մնում կուտակված, թունավորումների դեպքում եւս ցույց է տրված օգտագործել մեր մածունը, թանը եւ պրոբիոտիկներով հատուկ միներալներ ու պրոբիոտիկներ, որոնք օգտագործվելով դուք կարող եք զգալիորեն գոնե մաքրել օրգանիզմը այդ տոքսիկ մնացորդներից։ Իսկ ուշադիր ենք լինում սննդին, ուշադիր ենք լինում մեր ներքին միջավայրին, դիմադրողականությանը, չնայած ամառ է, բայց ցավոք այսօր շատ հաճախ հանդիպում է սրված բրոնխիտների, նույնիսկ թոքաբորբեր են տանում, հատկապես օթորակիչների դեպքում, բնականաբար քրտնել սառել ամեն
ամենալուրջ խնդիրն է։ Ողնաշարային հոդային խնդիրները եւս կարող են սրվել։ Մարդիկ ամռանը ակտիվ գործում են, շարժվում են, ասենք եթե դաշտերում են, բնականաբար հողագործություն կամ այլ ֆիզիկական աշխատանք ավելի ակտիվանելու դեպքում կարող են նաեւ սրել, քրտնել սառելու, այս խնդիրը բավականին լուրջ է այս շրջանում եւս։ Ինչպես նաև պետք է ուշադրի լինել ջրավազաններին կամ հանգիստի մեկնելու դեպքերում, նույնպես մենք ունենում ենք խնդիրներ վախ վարակվելու տարբեր սնկային հարուցիչներով, միավճիճներով, դա կարող է լինել ինչպես մաշկի միջոցով, ոտքերի, գիտեք, դա ամենալուրջ թեմաներից մեկն է, որ հիգիենան պետք է ճիշտ կարգավորել, նույնիսկ հանգիստը չվերածվի ձեզ մոտ կամ էկզոտիկ սնունդ օգտագործելով, խմիչք օգտագործելով տարբեր երկրներում, հնարավոր է դուք ձեռք բերեք նաև շատ մանրեներ նոր, որոնք կփոխեն ձեր ամբողջ ներքին միջավայրը։ Օրինակ, ինչպես կարող ենք ազատվել հաճախասրտությունից կամ սիրտանոթային խնդիրներից, որոնք գլուխ են բարձրանում հատկապես ամռան սեզոնին առանց դեղորայքային միջամտության։ Ընդհանրապես ճիշտ վերականգնել արյան շրջանառություն եւ թթվածնի քանակը սրտամկանում, հարակի ծանոթներում, դա կարևորագույն խնդիր է, քանի որ շոկի պայմաններում կամ տոթի մենք դժվարանում ենք առաջին հերթին շնչել, ու շնչառական ռեֆլեքսի հետ է կապված սրտի աշխատանքի ռիթմի արագացումը։ Այդ առումով մենք մեծ փորձ ունենք, ինչպես կարելի է վարժությունների օգնությամբ տնային պայմաններում ծավալը մեծացնելով թթվածնի վերել սրտի ռիթմի կարգավորման։ Նաև իհարկե գրագետ ջրի խնդիրը լուծել, որի մասին ես խոսեցի, եւ մեծ փորձ կա եւ հետաքրքիր այսօր մեխանիզմներ կա, ինչ խմել, ինչպես խմել, եւս մենք մեր մասնագետների օգնությամբ կազմենք յուրաքանչյուրի համար իր անհրաժեշտ հեղուկների ու ճիշտ գրաֆիկը ջրային տարբեր հիվանդությունների դեպքում, դա նույնպես շատ կարեւոր է։ Արեստամոքսային տրակտի կարգավորումը նույնպես անհրաժեշտություն է այս ամիսների ընթացքում, դիմադրողականության բարձրացման ենք ուշադրություն դարձնելու, քանի որ շատ վիրուսային երևույթներ, հետևանքներ, մնացորդներ, կապչունի դա կորոնավիրուսի հետ, դա ընդհանրապես ցանկացած վիրուս տանելուց հետո մենք ունենում ենք մեր ավշային համակարգում միջբջջային հեղուկում տոքսիկացիայի բարձրացում, լյարդի բջիջների, երիկամների ծանրաբեռնվածություն, դրա հետևանքով ևս կարող է սրտի ռիթմը փոխվել, այդ առումով այտուցներից ազատվել, հեռացնել ավելորդ հեղուկները, այսօր մեր մեթոդները նպաստում են դրան, հետաքրքիր սպա պրոցեդուրաներ են, բիոէներգետիկ մերսումներ են, դետոքս ծրագրեր են, որոնք մենք առաջարկում ենք, որպեսզի ավելցուկ հեղուկից ազատվեք, հա, դա լուրջ խնդիր է, կամ հակառակը, սովորեցնում ենք ինչպես կարգավորել մազանոթային աշխատանքը, որպեսզի առատ քրտնարտադրություն չլինի, ça եւս այն խնդիրներից է, որը սրվում է հենց այս սեզոնային շրջանում։ Հոդային, ողնաշարային, մկանային խնդիրները եւս զգալի վերականգնող հետաքրքիր մեթոդներ ունենք, դա անհատական վարժություններ են, որոնց օգնությամբ վերականգնում եք մկանային աճարային սկավառակների դիրքերը։ Շատ հաճախ բորբոքային պրոցեսը դեղորայքով հանելուց հետո դուք ունենում եք օրնակ դիսկերի ենթահոդախախտեր, հա, աճարային սկավառակների բարձրության իջեցումներ, նervi սեղմումներ, այս ամենի վրա եւս մենք աշխատում ենք հատուկ մեթոդներով եւ տալիս ենք համալիր վերականգնում ողջ կեցված Կիևալ։ Նաև ամբրան շրջանը շատ հարմար շրջան է երեխաների մոտ քրոնիկ խնդիրների վերացման, դա եւ սկոլիոզ կիֆոզների, որը հետո կարող է բերել ահա այդ լուրջ խնդիրների, նաև գերհոգնածությունն է շատ լուրջ խնդիր դասերից հետո, եւ երեխաների մոտ պետք է անպայման լիցքաթափել այդ ամենը հենց բուժական ճիշտ վերականգնողական մեթոդների օգնությամբ։ Ինչ խորհուրդ կտաք մեր հեռուստադիտողներին հատկապես ամառային շրջանում սրացումների դեմ պայքարելու համար? Իհարկե կարևոր է յուրաքանչյուրի մոտ նախ պարզաբանել քրոնիկ խնդիրներ ունենք թե չունենք, սրացումներ են հիմա, աղիքային ինֆեկցիա եք տարել թե վիրուս եք տարել, երեխաներին հսկողություն պահպանել, նրանց սննդակարգը, նրանց խմած հեղուկները, ըմպելիքները, եւ մեծերին եւս, քանի որ ջրազրկումը, թթվածնի պակասը, արևի ավելցուկը կարող է առաջացնել ինչպես ալերգիկ ռեակցիաներ, այնպես էլ ներքին օրգանների խնդիրներ, այնպես որ այն համալիր մեթոդները, որոնցով մենք աշխատում ենք եւ կանխարգելման եւ եղած խնդրումների վերացման վրա, ամռան ընթացքում առավել եւս անհրաժեշտ է կիրառել։ Շնորհակալ եմ Տիկին Գրիգորյան օգտակար խորհուրդների համար։ Ձեզ նույնպես շնորհակալություն, որ հնարավորություն ունենք ահա կարևոր ինֆորմացիա տարածել, մարդիկ հասկանան այն խնդիրները, այն վտանգները, որոնք իրենց սպառնում են ամռան ընթացքում, եւ ընդհանրապես իրենց առողջությանը ամենուր հետևեն։ Իսկ մեր սիրելի հեռուստադիտողները ցանկության դեպքում կարող են զանգահարել նշված հեռախոսահամարներով կամ միանալ Aeroflex-ի Facebook-յան էջին։
Տարիքային ճգնաժամերը տարիքային զարգացման անցումային փուլեր են, որոնք ուղեկցվում են հոգեբանական փոփոխություններով։ Հոգեբանության մեջ առանձնացնում են մանկական տարիքային ճգնաժամեր, միջին տարիքի և հասունության ճգնաժամեր։ Այսօր հոգեբան Իրինա Ծատուրյանի հետ զրուցելու ենք տարիքային ճգնաժամերից և դրանց դրսևորումներից։ Ողջույն, Տիկին Ծատուրյան։ Բարյուր։ Սովորաբար տարիքային ճգնաժամ ասելիս հաճախ հոգեբանները ընկալում են տղամարդկանց, հա, տարիքային ճգնաժամը, որովհետև իրենց մոտ ավելի ցայտ ունեն դրսևորվում։ Այո, տղամարդը կինն էլ այդ բան ունի, բայց տղամարդը մոտ դա շատ ավելի ակնհայտ է, տղամարդը շատ է վախենում ծերանալուց։ Այսինքն, երբ որ նա մի քիչ մեծանում է և վախրում է, հիմա կբացատրեմ տարբեր և հոգեբանական առումով, և զուտ ֆիզիոլոգիական, հա, նա ասենք, որ մեծանում է, փորեկցում, մաշկա արդեն այդ ձգությունը չունի, արդեն կամած բոյնել է, նստում չէ, տարիքի հետ դա նստում է, նա սկսում է ապրել այդ ճգնաժամը, մտածելով, որ նա արդեն այդ սիրունությունը չունի, իր վրա նայող չի լինի, և այլն, և այլ, մոռանալով հանդերձ, որ արդեն շուտով թորները կծնվեն, բայց ինքը, քանի որ ավելի այդ գոյություն ունի, մաչո բառը, մաչիզմ, հա, որ ինքը ավելի տղայական, ավելի այդպես ուզում է երևալ, և երբ որ արդեն նա մահայելում և մազերը թափածա լինում, իսկ մեր մոտ, քանի որ ռադիոակտիվ ֆոնը բավականին բարձր է, մազերը շատ արագ են թափում, ինքը այդ բոլոր բաներից սկսում է անդրամադիր լինել։ Դա արտաքինի հետ կապված բան է, և նաև ստեղ, նաև ճգնաժամը ինչից է լինում, շատ հարցերը ինտիմ բնույթի, իրենք արդեն սկսում են հապաղել, այդքան լավ չի ստացում, և նա շատ ընկճվում է դրանից։ Հոգեբանական մասը դա այն է, որ ամեն մեկս 20, 17, 20, 25 տարեկանում ինչ-որ նպատակներ ենք դնում մեր առջև, և շատ տղամարդը, դե քանի որ ինքը իրայությամբ լիդեր է, ավելի առաջ գնացող է, շատ բաները, որոնք ինքը դրել է իր առջև, նա դրան չի հասնում, և հոգեբանորեն նա սկսում է ընկճվել, մանավանդ եթե տանը անընդհատ իր հասցեին լսում է, որ տես գագոն ինչ է դարել կամ Վազգենը ո՞նց է, առաջ գնացրից դու մնացել ես տեղ, գալիս է այդ հոգեբանական պահը, այդ ընկճախտի նույնիսկ կարելի ասել, որը նույնպես դա իր կրիզիսային վիճակներն է, և տղամարդու մոտ այդ կրիզիսային տարիքը, որոշ տղամարդկանց մոտ նույնիսկ 30 տարեկանից է սկսվում, այսինքն նա երբ որ շատ բարձր է իր բանը, ձողը, այո, դնում, և նա ինչ-որ բաներին հասած չի լինում, ընդամենը մի բուհ է ավարտած լինում և աշխատում է, իսկ հիմա մենք գիտենք աշխատանքը ինչքան դժվար է, չէ, մարդկանց համար առաջ գնալը ինչքան դժվար է, նա դրանից սկսում է անկճախտ ապրել, և իհարկե և տրամարության անկում, և բոլոր բաները, և հիմքը դրվում է շատ-շատ հիվանդությունների դժբախտաբար, որովհետև ինֆարկտները և ինսուլտները դա ավելի տղամարդկային հիվանդություններ են, քան կանանց։ Տիկին Ծատուրյան, իսկ ինչ հոգեբանական դրսևորումներով է արտահայտվում տղամարդու մոտ ճգնաժամը։ Նա դառնում է ավելի ջուրագրգիր, նա կարող է, օրինակի համար, շատ, դե ինքը որ դժգոհ է իրենից, չէ, նա ուրեմն դժգոհ կլինի բոլորից։ Երեխաների հետ հարաբերությունները սկսում են փչանալ, այսինքն եթե նա ասենք թե փոքր տարիքում իր տղան և աղջիկը և տղայի և աղջիկը պարագայում աղջիկը իր ամենայն սիրեցյալն էր, տղայի հետ նա ընկերություն էր անում, հիմա երբ որ նա դժգոհ է իրենից, որ նա չի կարող երեխաներին շատ հարցերում ապահովել, որ ասենք թե աններն է վճարում բուհի գումարը, իսկ աղջիկը ասենք թե օժիտի հարցերը մնում են օդի մեջ կախված, նա երեխաների հետ էլ է փչացնում հարաբերությունները, և դա էլ է շատ, դա պարադոքս է, բայց դա այդպես է։ Արտահայտվում է նաև նրանով, որ որպիսի իր տրամարությունը մի քիչ բարձրացնի, նա շատ հաճախ սկսում է խմել, կամ էլ ասենք թե մի փոքր թմրամոլություն է անում, բայց խմելը ավելի մի տեսակ, ոնց որ դեռ այն տարիքի մարդիկ չեն հասել, որ թմրամոլությունը շարունակել, որտեղ իրանք դեռ 30 տարեկան են, և դա էլ թեմա, մինչև 30 տարեկան են, այդ թե ոլորտից ի միջայլոց ավելի շատ, որտեղ գումարային բան է, բայց դա էլ ուրիշ թեմա, նա ուրեմն դա է անում, կարող է կախումներ ձեռք բերի, շատ ուժեղ սկսվում է նայելը ուրիշ կանանց վրա, ավելի երիտասարդ,
ավելի դե թար մնացած, քան սեփական կինն է։ Եվ այստեղ հայտնվում է երրորդ տանձը։ Այո, եւ այստեղ ամեն ինչը փլվում է եւ այստեղ գալիս է այդ ճգնաժամը, ասենք թե ինքը չի հաստատվել ինչ որ իր մասնագիտության բանի մեջ, գոնե ուզում է այդ արագընթաց տարիները իր տղամարդու, որտեղ տղամարդկանց համար տղամարդ լինելը դա առաջինը գալիս է սեռական հարաբերություններից, մինչդեռ դա այդպես չի, որտեղ տղամարդ, այո, նա բոլոր բացթողումները կամ էլ իրեն ապացուցել, որ նա գոնե այդ հարցում լրիվ կարող է ինչ որ մի բան անել, եւ ստեղ այդ ճգնաժամը խորանում է նրանով, որ նա կնոջ հետ հարաբերությունները փչացնում է, իբրև կանոն կինը իհարկե իմանում է, գուցե ամենավերջում քան մնացածները իմանում է կինը, իմանում են երեխաները, երեխաները պապային չեն ներում եւ այլն, եւ այլն, եւ արդեն մենք բոլորս գիտենք դա ինչով է ավարտվում, շատ հաճախ ավարտվում է բաժանությամբ, որտեղ արդեն գալիս է կնոջ ճգնաժամը, հա, որ տղամարդը կարող է շարունակել, մենք խոսել ենք դես բաներ այդ բաների մասին, որ տղամարդը կարող է իր անձնական կյանքը շարունակել, կինը մնում է մոր և տատիկի դերակատարման մեջ։ Այդ դրանով է դա արտահայտվում։ Ճգնաժամը ունի նաև կառուցողական իմաստ, որը նշանակում է նաև հնարավորության սկիզբ։ Եթե ճգնաժամը երկարատև է եւ արդեն բավականին երկար է տևում, ինչ անել այս իրավիճակում։ Չիներենում կոնֆլիկտ հասկացողությունը արտացվում է երկու իերոգլիֆով։ Մեկը հնարավորությունն է, մյուսը վտանգ։ Ճգնաժամը կոնֆլիկտային երևույթներից մեկն է, մենք կարող ենք նաև ճգնաժամը իբրև կոնֆլիկտ այդ մոտեցումը տալ, եւ դրա համար, եթե տղամարդը, մենք խոսում ենք տղամարդկանց մասին, եթե տղամարդը իր մեջ գտնի այդ ճկուն դառնալու, ըստ սիտուացիայի ապրելու, իրամոտ այդ կրիզիսն այդպես երկարատև բնույթ չի ունենա, նա կհասկանա 40 տարեկան, նա չի հասել նրան ինչը, որ նա ուզեցել է, կամեցել է 20 տարեկանում, բայց նա լիքը ուրիշ բաների է հասել, հա, այսինքն այդտեղ ոչ թե իրեն, որ ինքը իրեն դատապարտի եւ իրեն վերաբերվի իբրև ինչ որ անհասկացող մեկը, նա տեսնում է, որ նա դրա փոխարեն ինչ որ նա ուզեցել իրեն, նա ունի սա եւ այլն, հա, մենք պետք է երևի ավելի բավարարվենք նրանից, ինչ որ ունենք, ոչ թե տխրենք դրա համար ինչ որ մենք ուզեցել ենք ունենալ, հա, տենց արտահայտություն կասում է, վախեցիք ձեր ցանկություններից, իրենք կարող են իրականացվել, հա, հիմա այս դեպքում տղամարդը դա պետք է հասկանա եւ շատ իր մեջ գոհունակությունը իրենով նա ավելի շատացնի, տեսեք, նա ասենք թե այդ որ ասեցի մաչոյի մասին, նա իրեն ծանր է զգում, որ նա ասենք թե չի կարող մի քիչ թուլանում է սեռական սֆերան եւ այլն եւ այլն, բայց նա արդեն ունենում է մեծ երեխաներ, նա հիմա պատրաստվում է թոռ ունենալ, արդյոք նա էր կարևորը, ուրեմն տղամարդը իրեն պետք է հարց տա, իսկ ես հասունացել եմ, թե ինձ 40-45 տարեկանում պետք է նույնը ինչը, որ 18 տարեկան տղային, այդ դա նա պետք է, նա պետք է համահունչ, մեր պրոբլեմները ինչից են գալիս, չընդունելուց ինչ որ մի բան, տվյալ դեպքում նա պետք է համահունչ լինի իր տարիքի, իր վիճակի հետ, կանանց մոտ ինչա ճգնաժամները ավելի հանգիստ ասնում, որտեվ իրանք ընդունում են, ինքը մամայա, նա ընդունում է, նա երազում է տատիկ դարտալու, բայց տղամարդը ոնց թե, նա շատ հաճախ, նա կարող է ասենք թե դրա մասին բարձրաձայն ասում է, բայց ինքը այնուամենայնիվ դա ծանր է տանում, ես տղամարդկանց այդ հորդորը կանեի, որ իրենք ընդունել իմանան և ճկուն, թեկուս 45 տարեկանում թող սովորեն ճկուն լինել։ Այստեղ մի հետաքրքիր մեջբերում վերհիշեցի, մեզ կներեն հեռուստադիտողները, ռուսերեն ասեմ, «Блажен кто с молоду был молод, блажен кто вовремя созрел»։ Պրիկրասնա։ Շնորհակալ եմ Տիկին Ծատուրյան, ոբանդակալի ծրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ շատ։